Մակի գրասենյակում կայացել է տրաֆիկինգի եւ դրա դեմ պայքարի լուսաբանման մրցույթի մրցանակաբաշխությունը։ Մրցույթն հայտարարվել է մեր երկրում մարդկանց շահագործման տրաֆիկինգի հարցերով խորհրդի կողմից, խրախուսելու համար այն լրագրողներին եւ հեղինակներին, ովքեր իրենց աշխատանքներում անդրադառնում են այդ երևույթին, հանրությանը տեղեկացնում դրա բացասական ազդեցությունների մասին, մատնացույց անում ելքերը։ Նշենք, որ ժյուրիի ներկայացվել է շուրջ 40 աշխատանք։ Անցյալ տարի, երբ մրցանակաբաշխությունը անցկացում էր առաջին անգամ, ներկայացվել է շուրջ 1 տասնյակ աշխատանք։ Ըստ կազմակերպության Երպիչների սա վկայում է լրագրողական շրջանում թեմայի վերաբերյալ հետաքրքրության աճի մասին։ Սա այն գործընթացն է, որտեղ մենք ընդհանրապես փորձում ենք չմիջամտել, ապահովելով միայն անհրաժեշտ պայմանները, որպեսզի այն կայանա, հատկապես նյութական, տեխնիկական, եւ այդ իմաստով ես իրոք շատ շնորհակալ եմ մեր միջազգային գործընկերներին, որոնք այս աջակցությունը մեզ ցուցաբերում են։